Բարև ձեզ։ Ինչպես հայտնի է, վերջերս օրվա իշխանությունը քննարկում է Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲ-ում եւ վերջինիս գործունեության արդյունքում առաջացած խնդիրները։ Այլ կերպ ասած, ցանկանում է հեծը խլել կամ հեծում փայ մտնել։ Իսկ Հայաստանի իշխանությունը այն իշխանությունն է, որը ոչ մի բանի առջև կանգ չի առնում։ Հոկտեմբերի 7-ին հրդեհ էր բռնկվել Երևան քաղաքի Իսակովի պողոտայում գտնվող Դոմուս խանութ սրահի պահեստային տարածքում։ Քրեական գործ է հարուցվել, նախաքննություն է ընթանում, սակայն Դոմուսին ամեն ինչ առանց նախաքննության պարզ է։ Հրդեհը դեռ միջև վերջ չէր մարել, երբ Դոմուսը հայտարարություն տարածեց և ըստ էության հրդեհի համար հեցին մեղադրեց։ Դոմուսի կարծիքով հրդեհը առաջացել է էներգամատակարարման հանգույցից էլեկտրական հոսանքի տատանումների արդյունքում։ Ընդ որում, նման եզրակացության Դոմուսը եկել է բացառապես իր աշխատակիցների դիտարկումների արդյունքում։ Ստացվում է, որ Դոմուսի աշխատակիցները բան ու գործը թողած հետևում են Դոմուս խանութ սրահի հարևանությամբ գտնվող էներգամատակարարման հանգույցին, որը միացված է ինչ-որ շենքի տանիքում գտնվող արևային կայանին։ Բացի դրանից, Դոմուսի աշխատակիցները իրենց բուն պարտականությունները թողած էլեկտրական հոսանքի մշտադիտարկում են անցկացնում, որոշելով դրա տատանման աստիճանը։ Փաստորեն, իդեմս Դոմուսի Հայաստանի Հանրապետության իրավապահները լուրջ մրցակից ունեն։ Իդեպ, Դոմուսը մրցակցում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության իրավապահների հետ, Դոմուսը Հայաստանի Հանրապետության մրցակիցն է։ 4 տարի շարունակ Դոմուսին փորձում ենք բացատրել, որ Հայաստանի պետական լեզուն հայերենն է, չենք կարողանում։ Եվ ոչ միայն մենք, Հայաստանն իր գերհզոր պետական ապարատով եւ ոչ ողջ կարողությամբ չի կարողանում ստիպել Դոմուսին գրագրությունը իրականացնել հայերեն լեզվով։ Մի խոսքով, հզոր կազմակերպություն է Դոմուսը, հայոց լեզվի հարցը լուծեց, այժմ Հայաստանի էլեկտրական ցանցերով է զբաղվում, վերջինս ավելի կհզորանա, երբ ԿՊ մտնի, իսկ ԿՊ մտնելը նշանակում է ողջ Հայաստանի հարցը լուծել։ Ասեք, որ Դոմուսի ԿՊ մեջ մտնելը սարերի հետևում չէ, հետևեք իրադարձությունների զարգացմանը և ունեցեք սեփական կարծիք։